Ռաֆայել Երանոսյանի ցանկացած հարցազրույց կամ նախագիծ, որում նա ներգրաված է, դառնում է հումորային տոն։ Դերասանը սիրում է ուրախ պահել իր շրջապատը։ Եթե հետևեք նրա սոցիալական էջերին, կտեսնեք, որ այնտեղ էլ բազմաթիվ են հումորային հոլովակները։ Երեկ նա իր Instagram-յան էջում տեղադրել է մի հոլովակ, որտեղ պարում է փայլուն կոստյումով մեկի հետ, ում դեմքը չի երևում։ Պարն Արամեն Պետրի «Կուզես» երգի ներքո բավական գեղեցիկ ու զվարճալի է ստացվել։ Ներկայացնում ենք այդ հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։